Բարև ձեզ, սիրելի լրատվահայություն, դուք դիտում եք հեծանիվից ընկածի վերքին դրված եզան լեզվի չափ քաղցր, քաղցր և բուժիչ արմ կոմեդին։ Խառը ժամանակները իրենք իրենցով չեն դադարի լինել խառը, այնպես որ հավաքվեք, հացաբուլկեղենը շարեք էկրանի առաջ ու դիտեք այսօրվանի մեջ։ Նաև որպես 10 տարվա մանկավարժ ես ուզում եմ ասել, որ ժողովուրդ ջան, լայքեք, զանգակեք և կիսվեք այս հաղորդումը ձեր 10 բարեկամների հետ, որոնց կուզենաք փրկել։ Բաժանորդագրվելը բա, մոռացար, գլուխդ մոռանայիր, կողա ստենդափն է մոռացար։ Իրականում 9 տարվա մանկավարժ է։ Հունիսի 3-ին մեծ ակումբ։ Հա, ստենդ, հա, լուրջ եք ասում, հա, իրոք ստենդափ ունենք հունիսի 3-ին։ Չէ, իմ պատմությունը սկսվա Տիգրան Մեծից։ Ես մտածել եմ մի 10 տարի հետո մի հատ այնպես բանակ ստեղծեմ, որ Տիգրան Մեծի քարտեզը վերականգնեմ։ Դրսից մարդիկ կլսեն, կմտածեն, իսկական մարդ է։ Եթե ես իմ պաշտոնները այսօր ձեզ թվեմ, մի 5 րոպե կթվեմ։ Մեր կյանքում հայտնվում է Տիգրան Արզախանյանը։ Ես այսօր չէի լինի այստեղ ու չէի որոշել արտահերթ քաղաքական ընտրությունների մասնակցել։ Եվ այսպես վերջին օրին լարված վիճակի թուլացում տեղի չի ունեցել, սակայն եղել են շարժեր ներքին քաղաքական վիճակում։ Նախքան այլ լուրերին անցնել, եկեք հասկանանք վերջին ամիսների կարևորագույն քաղաքական զարգացումը։ Միանգամից ասեմ, ազգի ամենագլխավոր ներքաղաքական վախը փարատվեց։ Մտկրկված լինելու եք իմ քայլի ցուցակում։ Կարծում եմ, որ այո, անկեղծ ասած, նման քննարկում ունեցել ենք վարչապետի հետ։ Եվ երկուսդ եք վերահաստատել ենք մեր մտածումը, որ ես ընդգրկված կլինեմ հաջորդում ամենազգային ժողովում։ Եթե հանկարծ Բաղդասարյանի ցուցակում չլիներ տասնյակ հազարավոր հայր, հիասթափված կհեռանային ուղակի, ոնց կարելի էր նույնիսկ մտածել, որ կարող ենք այնտեղ չլինել։ Բայց դու զգացիր, որ վարչապետի հետ երկուստեք վերահաստատել են որոշումը, որ ինքը ընդգրկված կլինի։ Սենց հանդիպել ենք ու այս ինձ թվում է, ես պետք է ընդգրկվեմ ցուցակում։ Ա, ինձ նույնն է թվում, ես էլ high five. Դե վերջ, այս կարևոր խնդիրը արանքից հանեցինք, անցնենք ավելի քիչ կարևոր լուրերի։ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարեց, որ Նիկոլը միակ պատասխանատուն չէ։ Կես ճշմարտություն է այն, որ Ղարաբաղյան վերջին պատերազմում գրած պարտության միակ պատասխանատուն և միակ մեղավորը Նիկոլ Փաշինյանն է։ Այսօր հրապարակված ծավալուն հոդվածում նման գնահատականը հնչեցրել առաջին նախագահ առաջիկա ընտրություններին մասնակցության մասին հայտարարած հայ ազգային կոնգրեսի ղեկավար Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ինձ թվում է զգաց, որ նախորդ անգամ մի քիչ շատ բշտեց Նիկոլին, հիմա բալանսի համար մի քիչ այն մյուսներին էլ է բշտում, սենց հավասարության բանը, էլի սենց Հակա ասեց, որ Նիկոլը իհարկե մեղավոր է, բայց ոչ պակաս մեղավոր են բոլոր նախկինները, որոնք ոչ մի թիզականություն էին խաղում։ Ու չէ, իրականում կա մի ուժ, որը ըստ Լևոն Տեր-Պետրոսյանի ոչ մի մեղավորություն չունի, ոչ էլ պատասխանատվություն ունի, և նա գտավ խիզախություն իր մեջ ասելու, որն է այդ անմեղ ուժը։ Ըստ նրա 1997 թվականից ի վեր Հայաստանի բոլոր կուսակցությունները, բացի ՀՀՇ-ից, ընտրել են փողզիչումների մերժման գործանարար ուղեկիցը, ինչն էլ հանգեցրել է այսօրվա աղետին։ Ամբողջ խավարի մեջ միակ լուսավոր կետը ՀՀՇ-ն էր, այն էլ դարձեցին հոկ։ Բայց ո՞վ էր կոնկրետ ոչ մի թիզականներ նախկիններից։ Դե բոլոր նախկինները, չնայած որ բարակցում են 7 շրջան վերադարձնելու ու դադիմաց կարգավիճակ ստանալու համար, ու դրանց զատ ոչ մի թիզականներ։ Կարող ասենք, երբ պետք է ոչ մի թիզական են, երբ պետք չի իրանք էլ էին հանձնում, ինչ որ sense մի հատ բան։ Իսկ թվում է մեր մոտ ով երբ պետք է ոչ մի թիզական, ոչ մի հիշական։ Այս ընթացքում մեկ այլ ընդդիմադիր չի բացառում, որ ընտրություններ կարող է տեղի չունենան էլ։ Է, սպառնեմ, հա։ Ռեդմոն Մարուկյանը չի բացառում, որ սահմանային իրադրության լարման հետևանքով հունիսի 20-ին նշանակված արտահերթ խորհրդարանական ընտրությունները միգուցե ընդհանրապես տեղի չունենան։ Եթե ամեն օր ադրբեջանական զինուժը պետքա շատանա իր թվականակով Հայաստանի Հանրապետության տարածքում, ի՞նչ ընտրությունների մասին է խոսքը գնալու ընդհանրապես։ Դա ի՞նչ ընտրություննա լինելու։ Ինչից ենք խոսալու այդ ընտրությունների ժամանակ։ Դե կարելի է խոսալ նրա մասին, ո՞նց նրանց հանել տարածքից, կամ այդ ներխուժածներին կարելի է երրորդ ճանապարհ ցույց տալ մեր երկրից դուրս գալու համար։ Մարուկյանը նաև անխնած աղրեց մրցակիցներին։ Թեթև նախընտրական ստենդափ արեց։ Բոլոր ուժերը ասում են, որ դե մենք մոտավորապես արդեն ունենք մի 25% ձայն,
ասեն կան մի քիչ ավելի ռուսերեն ասած պրիզիմլյոնի ուժեր, ասում են մեր 17-ը։ Կան կան նաև որ ասենց ասում են մեզ ժողովրդի 75%-ն է սատարում, բայց ֆրանսիայի ժողովրդի խզմալան, բում։ Լավ, ինչա լուսավորը տենց տոկոսներին կպնում, ինչա տոկոսի մեծությունը իր համար այդքան կարևոր։ Այսօր հրապարակված Gelab International-ի հարցումների համաձայն լուսավոր Հայաստանն այժմ 2% վարկանիշ ունի։ Okay, good luck. Լա, հիմա կարելի մի փոքր արդեն հանգստանալ այս նախընտրական թոբոհից։ Ինչքան ես առաջարկում հանգստանանք, ինչքան հանգստանանք։ Մի քանի վարկյան։ Նու այդ դեպքում Հովի Կաղազարյան։ Չէ, իմ պատմությունը պատի գրան մեծից։ Ես մտածել եմ մի 10 տարի հետո մի հատ այնս բանակ ստեղծեմ, որ դիգրան մեծի քարտեզը վերականգնեմ։ Հիմա ախեր մենք ջանդա, մենք գիտենք որ Աղազարյանն է, բայց դրսից մարդիկ կլսեն, կմտածեն իսկական մարդ է։ Նույն պատգամավոր է կմտածեն, նույն պատգամավոր է։ Լավ, Ագնեն պետք է բացատրական աշխատանք սկսի տանել միջազգային համայնքի հետ, որպեսզի Աղազարյանին ավելի հասկանալի դարձնի արտաքին աշխարհի համար։ Ավելի հեշտ չի մի հատ տիեզերանավ կառուցել եւ Աղազարյանին վերադարձնել Մարս։ Նույն մեր քաղաքական համակարգը կփլվի տենց։ Նայ ոնց ամ բեղերի մի շարժումով ամեն ինչ տեղը դնում։ Մեր իշխանության օրոք մենք այդքան զոհեր տվեցինք, այսքան նմանատիպ բաներ, որովհետև զինվորները զոհվում են հանուն հայրենիքի։ Ախր այդ մարդը նոր ելույթ ունեցավ ու ձեր վրայից մեղքը սենց վերցրեց ու մի մասը քսեց նախկին, հավասարապես քսեց մյուսների ափսեին։ Աղազարյան ինքը սկզբունքային է, վատին վատն է ասում, լավին շարում է։ Ինչ շարումա։ Մի շարումա էս լավ բան գիտես։ Արի գիտես, արի քո այդ մանկական, այդ քո պրիմիտիվ մանկական բաները թողնենք մի կողմ եւ վերադառնանք խորը մտորումներին։ Չի, ես այդ բանակը կստեղծեմ, ովքան իշխանություն թողեց խնդիրը լուծի։ Ես այդ գաղափարը կտամ, այդ ամենը չկանեմ, սահմանները կգցեմ Տիգրան մեծի ժամանակվանից եւ մենք այս ժամանակվանից մեր այս որ մեր պատմական հայրենիքի վրա ստեղծենք այս պետությունը, այդ պետությունը պիտի հասցնենք Տիգրան մեծի ժամանակվա մեր Սամանը։ Ինչու ոչ մեկի երազանքը չի լինում արտաքին 9 միլիարդ դոլարանոց պարտքը մարելն է կամ մետրոյի մի քանի կանգար կառուցելը։ Մետրոյի կանգարը դա երազանք չի, Սերգեյ ջան, դա քաղաքապետարանի հստակ իրատեսական պլանն է, հեսա մի քանի շաբաթ էլ սպասի։ Այդ Նորքի ճոպանուղից հետո թե առաջ են բացելու։ Իսկ ուզում են միաժամանակ բրծնեն։ That's what she said։ Ուրիշ լավ մտքեր Աղազարյանից։ Այդ պաշտպանության գոտին ստեղծում էինք, որպեսզի դրանք փոխարինեին Արցախի կարգավիճակի դիմաց։ Բա հիմա ինչ ունենք։ Հիմա ունենք Արցախի կարգավիճակի հարցը, երբեք այսքան հստակ դրված չի եղել, ոչ որ հիմա։ Հիմա հստակ դրված է։ Իհարկե։ Նու ոչ այդքան հստակ, ինչքան Տիգրան Մեծի Հայաստանի կարգավիճակի հարցը, բայց այո։ Լավ, եկեք լավատեսության գերդոզավորում չստանանք, ծրվենք միջազգային լրերով։ Ամերիկայում ձև են գտել պատվաստումները շատացնելու համար։ Մերիլենդ նահանգում պատվաստված բնակիչներին առաջարկում են մասնակցել վիճակախաղի ու շահել 40,000-ից մինչև $400,000. Առողջապահության դեպարտամենտը 18 տարեկանից բարձր յուրաքանչյուր պատվաստվածին կտրամադրի պատահական համար։ Հաղթողը կընտրվի վիճակահանությամբ։ Մեր մոտ էլ է պատվաստումը շահումով, այն օրը գնացի հյուսիսային պողոտա, այն շտապօգնության մեքենայի մոտ, որ պատվաստվեն, բայց պարզվեց, որ չշահեցի։ Ինչու՞։ Որովհետև 75,000 իրանցի ու հնդիկ զբոսաշրջի քերթում կանգնած են ձայնց առաջ, ինչ օքեյ է, ես բաբջե դեմ չեմ։ Ինչքան օքեյ։ Հարցկա ուղղակի ես էլ ուզում պատվաստվի։ Դից մանը օքի մի եղի, հա, կարևորը ընդհանուր երկրում պատվաստվածների թիվը աճում է։ Դե իրականում հետո գնացի մոտակա պոլիկլինիկա, պատվաստվեցի իհարկե, ո՞րն է ընտրը։ Չնական։ Ինչի՞։ Դե իրանք ստեղծել են վիրուսը, իրանք էլ երևի ձևերը կիմանան ամենալավը։ COVID-19-ի դեմ պատվաստումների շնորհիվ եւս 9 ձեռնարկատեր դարձավ միլիարդատեր։ Նրանցից մեկը Նուբարաֆեյանն է, որի մոդեռնա ընկերության ստեղծած պատվաստանյութը ճանաչվեց աշխարհում լավագույնը։ Այո, Աֆեյանը միլիարդատեր։ Ես կասեի Աֆեյան վարչապետ։ Այդ ինքը օրենքով չի անցնում։ Դար Աբրահամյանն էլ օրենքով չի կարա, բայց թե կարելի է գոնե սահ քաղաքում պլակատներ չփոցնել, չէ՞, դա ներդրում է, ներդրում հորդանը նոր ձև է, դա։ Դե ներդրեք եւ մնացեք մեզ հետ։ Նրանք ինչ ես կարծում, Արզականցյանին Աստվածա ուղարկել որպեսի մեզ պատժի։ Այդ ինչ պիտի դեն զարածել են, որ ուղարկի մեզ պատժի։ Դե թեկոս որ Աղազարյանին ուղարկել ենք ԱԺ-ը։
Եվ այսպես դատելով երկրով մեկ սփռված պաստառներից մեր կյանքում հայտնվում է Տիգրան Արզականցյանը։ Ահա, վերադառնում է Տիգրան Արզականցյանը։ Հերոսադիտողները, որոնք մեզ հետևում են 10 տարուց ավել, իհարկե հիշում են հայոց լեզվի մեծ դեսպանին։ Իդեպ հենց 10 տարի առաջ պատգամավոր Արզականցյանը դատի էր տալիս երկրին։ Ո՞ստե երկրին։ Ա, երկիրը չափը անցել էր։ Երկիրի դատից ասեմ, որ իրանք իրանք չափը լրիվ անցեր են, որտեվ կարմեն մի անգամ sense հայտարարում չափը անցեր օրնալ սուտ բաներ գրելով, իրանք չեն կարա իրենց աշխատանքը իրենց լրագրողներով նորից եմ ասում, որ դարձել են մի քանի մարդկանց ձեռի գործի։ Երկիր օրաթերթին, ոչ թե երկիր երկրին։ Կոմոդ ավելի լավ ստացվում է։ Նորեկ։ Իսկ ինչ են երկիրը գրել նրա մասին։ Ինչ է քան բաց, սասափելի գրել են, որ ինքը ստիլյակ է ու ռուս աղջիկներ է բերում։ Ինքը ստիլյակ չի։ Դե այդ կարևոր չի, կարևոր որ եկել է երկիրը անդունդից փրկելու ու ռուս աղջիկը դել ամուսնացել է նորեկ, այնպես որ ամեն ինչ օքեյ է։ Նրանք առողջ ապրելակերպ են վարում, զբաղվելով բասկով, հեծանվային սպորտով, լողով։ Տիգրան Արզականցյանի ուսերի հետևում կանգնած է պրոֆեսիոնալ սպորտը։ Նա երկար տարիներ է նվիրել բռնցքամարտին, միշտ էլ մրցանակները շահել մարզական մրցումներում։ Նա դեռ հետևում է այս մարզաձևի հիմնական իրադարձություններին և ընկերություն է անում բռնցքամարտի ռինգի լեգենդար աստղերի հետ։ Նրանցից մեկը Արթուր Աբրահամն է, ընկեր, համախոհ։ Նայ, եթե հետ գնանք 1992 թիվ ու այս նախընտրական հոլովակ այն ժամանակ դիտենք, շատ հնարավոր է, որ ես հենց Ռոքին էլ կընտրեի։ Ռոքի չէ, Արզականցյան։ Բռնցքամարտի մտերիմ նրա համար ինքը Ռոքի է, Մայք Թայսոնը սիրում է օրը մեջ իրան զանգել, Կլիչկո կրտսերը, Հոլիֆիլդը, սաղ։ Այդ սաղին որտեղից է ճանաչում։ Մոհամեդ Ալիի ինքնահողին են հանդիպել։ Բայց վերադառնանք բուն քաղաքական մասին։ Արզականցյանը ստապության կոչ հնչեցրեց։ Մոհամեդ Ալին մեռել է։ Այսօր խախտում են մեր երկրի սահմանը տարբերությունով։ Մեր անդունդը ուզում են խանգարեն, մեր երկիրը ուզում են կործանեն։ Մենք պետք է ճիշտ քայլեր դիմենք դրա համար։ Ճիշտ ասում եմ, մեր համար սիրուն ակուրատնին գլորվում ենք անդունդ, եկան խանգարեցին։ Հենց դրա համար Արզականցյանը մանրակրկիտ ճանապարհային քարտեզ ա բերել։ Ինքը ճանապարհային քարտեզ։ Օկեյ, հա, սկզբից որ ասեցին ճանապարհային քարտեզ ա պետք, գնա ցենց բուն Երևան քաղաքի ճանապարհային քարտեզը բերես, բայց հետո բացատրեցին, որ դա այդ քարտեզը չի, ռոպեների ընթացքում նորը կազմեց։ Տողոնդ։ Մեր համար անում ամեն ինչ։ Երկու հատ էլ օգնականորնի, երկուսն էլ տաղանդ։ Թե մեր երկրի այս վիճակը այսօր լավ լիներ, պայմանները մեր ժողովրդի համար ապահովված լիներ բոլոր ոլորտում, ամենակարևորը որ ունենք այսօր մեծ խնդիր անվտանգության համար, ես այսօր չէի լինի այստեղ ու չէի որոշել արտահերթ խորհրդական ընտրությունների մասնակցել։ Ինչպես նկատեցիք, Արզականցյանը նաև բակալավրի կոչումով ավարտել է Գալուս Սահակյանի անվան ճարտասանության համալսարանը։ Մագիստրոս։ Ո՞վ է եղել դասախոսը, դա։ Օղազարյան Հովիկի կուրսն է։ Արա, դե այդ կուրսը ուրիշ է, այդ գում ես մի անգամ։ Լսի, բա ինքը չգիտի, որ Քարոզարշավը դեռ չի սկսել ու Սահ քաղաքը ոնց որ ժամանակի շուտ է ողողվել իրենով։ Մի ոպ էլի, խնդրում եմ չխառնել, դա ոչ թե իրա նախընտրական, այլ իրա բարեգործական հիմնադրամի պաստառներն են, իրանց հայտնվելը ոչ մի կապ չունի ընտրությունների հետ, ուղղակի զուգադիպել է։ Լավ, բայց ամեն դեպքում նախանձ մարդիկ հայտնվեցին։ Բաներների վրա ձեր բարեգործական հիմնադրամի պաստառներն էր, գովազդային պաստառներ հիմա չկա, տեղյակ եք։ Չի կարելի բարեգործական ընկերության աշխատանքները քաղաքականացնել։ Ես անթույլատրելի եմ գտնում այդ ձևի մոտենան սոցիալական կարիք ունեցող մարդկանց, որ միշտ օգնում է ընկերությունը, վնասներ հասցնեն, ու ես չեմ հասկանում այդ քայլերից հետո բարեգործական ընկերություններ կմտնեն Հայաստան, այդ բարեգործական ընկերություններ կկատարեն մեր երկրում, թե ոչ։ Իրոք էլի բարեգործական ընկերություններ կկատարեն
մեր երկրում իսպոնյատ կան են կարելի ասել, բայց արդարության համար ասենք, որ միայն արձականությունը չի վաղաժամ մեկնարկել, անգամ ամենալուսավորը Մարուկյանն է, մի տեսակ ժամանակից մի քիչ շուտ սկսել, ավելի հաճելին իր բացատրությունն էր Facebook-ում, դա ոչ թե նախնդրական պաստառ է, բա այլ իրանց տարեկան հաշվետվության գովազդներն են փակցրել ամենուրեք, այդ լրիվ ուրիշ, բա ես մեկը տեսել ես, ես հայոց Հայաստան, այդ ինչ որ Նացիստական պահ, Ռուսիա դա ռուսկիի մեր տարբերակն է։ Դա Սիրգեյյան ցավոք սրտի գրագողության պահ։ Հա՞։ Հա, դերևս հերավոր 2012 թվականին հայոց Հայաստան կուսակցությունը հոյնեցինք ես ու Անդրանիկ Կուպիդոնյանը, ես էլ իրեղեն ապացույցը։ Սիրելի ժողովուրդ, երկիրը քանդվում է։ Ես Անդրանիկ Կուպիդոնյանն եմ եւ եկել եմ ասելու, որ երկրում ամեն ինչ վատ է եւ գնալով ավելի է վատանում։ Բայց մենք առաջարկում ենք լավացնել երկիրը։ Մեր քաղաքական ծրագիրը, մենք խոստանում ենք պատժել բոլոր վատ մարդկանց, հավաքել նրանց ապօրինի աշխատասփողերը եւ բաժանել բոլոր լավ մարդկանց։ Մեր տնտեսական ծրագիրը, խոստանում ենք քանդել բոլոր սրիկաների տները եւ այրել նրանց թանկարժեք ավտոմեքենաները։ Մեր արտաքին քաղաքական ծրագիրը, այնքան տանջել վատ մարդկանց, որ լացեն եւ փոշմանեն եւ ներողություն խնդրեն բոլոր լավ մարդկանցից։ Վստահեք մեզ, մենք ունենք հստակ ծրագիր՝ Հայոց Հայաստան կուսակցություն, փչացնենք բոլոր վատ մարդկանց կյանքը։ Ապեր, փաստորեն դու ոչ միայն Հայոց Հայաստաներ հիմնել 2012-ին, այլ նաեւ իմ քայլի ամբողջ նախընտրական ծրագիրն էր գրել։ Իդեալական բռնում է, չէ՞, կետ առ կետ Հայոց Հայաստան չան, դե տեսնեմ ոնց է քեզ լավության տակից դու գալիս։ Իսկ պաստառների վրա նաև կարող եք տեսնել Արա Աբրահամյանին, որը էլի տենց չի մասնակցում ընտրություններին, նախընտրական բաներին, բայց ինքը կա։ Ինչ զուգադիպել է զուգադիպում, չերես չորս լիշկում։ Այսօր ինչի հասարակ քաղաքացին իր գործը պիտի թողնի, վերադաս մարմինների գործ անի, որպեսզի կարողանա իր ոտնահարված իրավունքները պաշտպանել կամ էլ իր երկրի կանաչապատման տարածքները պաշտպանել։ Ինչի համար։ Լրիվ դուք ճիշտ եք ասում։ Ես գիտեք ինչի, ասեմ ինչի համար։ Ես չեմ ուզում պաշտոն, եթե չգիտեմ դուք իշքանով ինձ գիտեք, ես ոչ մի խնդիր չունեմ, եթե ես իմ պաշտոնները այսօր ձեզ թվեմ, մի 5 րոպե կթվեմ։ Ես էլ խնդիր չունեմ։ Մի րոպե, ես ասեմ, ներողություն։ Պաշտոնի համար եմ ասում։ Բայց ես խնդիր ունեմ այն ժողովրդին, որ ես պատկանում եմ։ Հայաստանում ընդհանրապես ոչ ոք խնդիր չունի։ Իհարկե, բայց սախվատա։ Հա, բայց դա խնդիր չի։ Խնդիրը ավելի շատ ապագա պատգամավորների ու վարչապետների առած զամբյուղն է, հա։ Իրիկ սեղանի շուրջը նստենք, տեսնենք հենց ոնց է մահա, ոնց է համախմբում, ինչ արդեն ինչ ասես լրիվ սկսում է։ Ես օրինակ մի քիչ ստեղ եմ ես 6 օրը շփվում եմ, ցուցակներ արդեն մարտի գալիս են, չեն ընտրությունների բոլոր առաջարկում են, արդեն մի 4500 դեպուտատի տեղնացուենից տվել մի 40-ադեսի վարչապետի եւ այլը։ Պրոբլեմա դա։ Եպե։ Ու այդ բոլորից ինքը ընտրեց Ուրիխանյանին, հա։ Հա, ինչ, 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 զուտ, լավ։ Մի խոսքով Աբրահամյանին, եթե ամփոփենք, պաշտոն պետք չի, բայց կարզարշավին մասնակցում է, ընտրություններին չի մասնակցում, բայց ցախ տերերում իր պաստառներն են։ Հիմնադրամի։ Նու, հա, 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 տեխնիկապես հիմնադրամի։ Մարդը լիքը լավ գրքերով էր զբաղվում, հրատարակչությամբ էր զբաղվում, թողի գտեղ աշխատեր էլի։ Ավելին ասեմ, հայրենիությունը, էլ ինչ խնդիր է մեզ, ոյ։ Կներեք, էլ ինչ խնդիր է մեզ հուսում, հուզում։ Դա ամեն ինչ էլ հուսում է հայ ժողովրդին։ Բայց եթե այս բոլոր տեխնաստները ձեզ մի տեսակ ոնց ասեմ, ոչ համոզիչ, ոչ տպավորիչ թվացին, հիշեցնեմ, որ սա իշխող ուժի պատգամավորը ու դեռ հույս ունի վերընտրվելու։ Նիկոլի Խավորի վիդեոնա։ Առանց դրա մենք ձեզ քեզ բաց չենք թողնելու։ Շի մարզում եւ ադրբեջանական հողեր կան, որ գտնվում են մեր վերահսկողության տակ եւ կա հայկական տարածքներ, որ գտնվում են անկլավները։ Որ անկլավները։ Գյուղերի անուններ՝ Պարխուդարլու, Սոփլու, Խրեմլու, Ոսկեպար։ Հա, դրա փաստորեն ես համար ադրբեջանական։ Ինչ համար, ինչ համար չի դա քարտեզով ադրբեջանական տարածքա նշված։ Հիմա ինչ Ոսկեպարը հանձնում են։ Նու հիմա չէ, ապագայում, ապագա կա, չէ, ապագա կա, ապագա կա։ Հա, բանը, Ոսկեպարը անգամ Ադրբեջանի ամենասիրած Google Map-ով ոչ մի կերպ Ադրբեջան չի։ Դրանք այս ցախ սահմանը կարմիր գծով էտի անկլավի սահմաննա, աչինել բուն Ադրբեջանի, այսինքն ըստ Google-ի արանքը ինչքա է մերնա։ Ինչ ուղղակի հետաքրքիր է տեսնել նախկին
մարզպետ Հայկ Չոբանյանի դեմքը, ով բոլորին ամոթանք էր տալիս, երբ ահազանգում են Տավուշի գյուղերի շուրջ բանակցությունների մասին։ Ինքը արդեն բարձր տեխնոլոգիաների նախարարությամբ։ Կակրաս, թող Google-ի, Google-ը բացի, հետո Google-ի, Google-ման արդյունքները ուղարկի ինքն իրեն մարզպետ եղած ժամանակ։ Ասենք ոնց պետք է դա անի։ Չգիտեմ, բայց թող Google-ի, դա էլ Google-ովի մանա, մնացեք մեզ հետ։ Ապագա կա։ Այս կանն էր այսօր Արմ Կոմեդին։ Վերջում դիտեք վիդեո բոցը։ Քրիստոս հարեյավ եւ մեռելոց օրդնյալ է հարությունը Քրիստոսի։ Լեսի, լեսի։ Տնտեսական ակտիվության ցուցանիշն ապրիլին 23%-ով ավելացել, իսկ առաջին 4 ամսվանը 2.6%։ Երկնիշ տնտեսական աճ ներկել լինելու է, Հայաստանն արդեն շին հրապարակ է, գյուղատնտեսությունը վայելում է մասշտաբային օժանդակություն, ներդրումները հորդում են, աշխատատեղերն ավելանում են։ Ձեր խոնարհ Արա դե պերֆեկտ թվին թարգելի հասկացանք պերֆեկտ պերֆեկտ մենք գովազ դեսանո Ահա քերոքյանը էկոնոմիկայի նախարարը իր account-ի հորդում են հա ինձ թվում է ինչ որ բան հորդացել հա բայց ուղղակի նմանացրել են ներդրումների բան կոտրել են Facebook-ի հաշիվը հնարավոր Արա հորդում են ներդրումները մի քիչ ասա այս կոնթը հորդան Just a oozing life Someone sneaking around the corner Could that someone perhaps by chance be mad?